Ինչպես արդեն հայտնի, օգոստոսի 25-ին երգիչ երգահան Հայկուն կդառնա 49 տարեկան։ Նրա ծննդյան առիթով համացանցում շատ արխիվային կադրեր են հայտնվել։ Մագա ավտոհաղորդաշարից հայտնի դարձած հաղորդավարուհի Մագա Մարտիրոսյանը նույնպես արխիվային կադրերով է կիսվել, որը նախկինում չի եղել համացանցում։ Տեսանյութին կից նա գրել է. «Երանի այս օրը, շնորհավոր, լեգենդ, դու միշտ կմնաս մեր սրտերում»։ Մագա, պրիվետ, ասիս։ Մագա։ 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 Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։